կա, հասկանում եք, բայց հիպոթետիկ ընդունենք, լավ, Ռոբերտ Քոչարյանը բաց թող այդ բանակցային ձևաչափից։ Լեկեք հիշենք, պիտի այս մասին պետք է ասեմ, այդ ոնց եղավ, որ Ռոբերտ Քոչարյանը հայտնվեց Հայաստանի քաղաքական երկրակամարում։ Ինչ Հայաստանում վարչապետի թեկնածուներ չկային 97 թվականին եւ նշանակվեց։ Լևոն Տեր-Պետրոսյանի, Վարդգես Սարգսյանի։ Հիմա ասում եմ, բարեկամս, եւ սա թողու շատի լսեն այդ ինտրիգաները, այդ ատելություն տարածողները։ Իսկապես չեմ ժխտում նրա կարողությունները վարչապետ դինելու ժամանակ Ռոբերտ Քոչարյանին, բայց կարծում եմ մի քանի տասնյակ, մի երկու տասնյակ առնվազն կլինեին թեկնածու Հայաստանում։ Այո, այո։ Եվ ինչ եղավ։ Ուրեմն տեղի էր ունեցել ընտրություններ 96 թվականի նախագահի։ Այլանդակ կեղծվել էին ընտրությունները նախադեպը չունեցող։ 80, ուրեմն 91 թվականին 83% ձայն հավաքած նախագահը 96 թվականին հավաքեց 3 անգամ պակաս ձայն, բայց իրեն հայտարարեց նախագահ։ Հայտնի է դա, Հարապարն Հակոբյան։ Ուրեմն երում էր քաղաքական դաշտը, ես ակտիվ մասնակիցներից էի 96 թվին։ Երում էր քաղաքական դաշտը եւ այդ օրերին իշխանությունը ամբողջությամբ Վազգեն Սարգսյանն էր։ Մոսկվան Լևոն Տեր-Պետրոսյանի հետ հաշվի չէր նստում, Եվրոպան որպես ընտրությունների կեղծողի չէին նստում, գլխավոր դեմքը մնացել էր Վազգեն Սարգսյանը։ Իրենք ուզում էին վիճակից դուրս գալու երկ գտնել եւ ամենավտանգավոր, շատ վտանգավոր քայլի գնացին։ Իրենք Ռոբերտ Քոչարյանի, որը շատ բարձր տոկոսով ընտրվել էր նախագահ, դերեցին Արցախում։ Սկզնական բանում շատ մանրամասն տեղյակ եմ այդ ամբողջ գործընթացից։ Երբ այս առաջարկությունը արեցին, նա չի համաձայնել Ռոբերտ Քոչարյանը։ Լևոն Տեր-Պետրոսյանը օգտվելով Ռոբերտ Քոչարյան, Վազգեն Սարգսյան մտերմիկ շատ ջերմ հարաբերություններից, վերջին անգամ Վազգենն է գնացել այնտեղ, համոզել է, որ գար։ Այդ համոզելը պետք է ճիշտ հասկանալ։ Շանտաժ կար։ Լևոն Տեր-Պետրոսյանը ի վերջո շանտաժ ուներ, կարող էր, այնպես ինչպես Արթուր Մկրտչյանի նկատմամբ էր նա անում, եթե չհամաձայնվեր, Ղարաբաղը տուժելու էր։ Այս ամբողջ ինչ որ ասում եմ, պատասխանատու եմ ասում։ Ռոբերտ Քոչարյանը եկավ։ Եվ ախր հիշողություն չունեն կամ կարդալ չեն սիրում, եթե հիշեն, ինչ կատարվեց այդ օրերին թուրքական մամուլը եւ ադրբեջանական մամուլը։ Եվ միջազգային կառույցներում էին հայտարարում, ես ներկայ եմ եղել, որ հայերի բլեֆին մի հավատացեք։ Ո՞վ է տեսել, որ եթե իրենք ասում են ինքնորոշված պետությունը, անկախ պետությունը, նախադեպը չունեցող բան են արել։ Անկախ պետության նախագահին բարձր, ուրեմն տոկոսով ընտրված, տանում նշանակում են շուտ պետության վարչապետ։ Այստեղ էր, որ գործընթացից դուրս մնաց Ղարաբաղը այն պահից, որ շանտաժով Ռոբերտ Քոչարյանին բերեցին նշանակեցին Հայաստանի վարչապետ, միայն իրենց քաղաքական խնդիրները լուծելու համար։ Այստեղից արդեն միանշանակ դա։ Հետաքրքիր է, Ռոբերտ Քոչարյանը կհամաձայնի ձեր այս տեսակետին։ Չգիտեմ, կհամաձայնվի, չի համաձայնվի, ես համիջական մասնակից եմ եղել եւ կարող եմ չհամաձայնել, բայց ես գիտեմ, ես իմ տեսակետն եմ ասում։ Ու դրանից հետո, բայց նաեւ երկրորդ հարցը կար։ Լևոն Տեր-Պետրոսյանը, եթե հիշում եք, գրեց պատերազմ եւ խաղաղություն հայտնի հոդվածը։ Եվ նաեւ Ռոբերտ Քոչարյանին բերելով այստեղ, պետք է ես բառը օգտագործեմ, շատ նեգ նպատակեր է տապնդում, որը Ռոբերտ Քոչարյան, Վազգեն Սարգսյան, Սերժ Սարգսյան Ղարաբաղի իշխանությունները ամբողջությամբ թողնել, որ Ղարաբաղը իրենց, Ղարաբաղի հարցը իրենց վրա։ Ինքը փախավ, փախուստի դիմեց, այս առումով։ Այսինքն երկու հիմնական պատերազմ խաղաղություն հոդվածը գրել դա փախուստ էր։ Չէ, դրանից հետո այն ինչ որ ինքը հրաժարական տվեց, այսինքն ինքը գաղափարական մարդ է, ինքը ի տարբերություն Նիկոլ Փաշինյան, ինքը գաղափարական մարդ, ինտելեկտ ունի, ինքը իսկապես երբեք ինքը այսպես չվերախմբագրեց իր գաղափարը Ղարաբաղի հետ, Արցախի հետ կապված, դա իսկապես հստակ այս համոզմունք ունի, բայց վախկոտին ման ինքը խուսփախավ այդ ամենի ինչից եւ վերեց Ռոբերտ Քոչարյանին։ Եթե իսկապես լինի այդ մասին, եթե խոսենք, կասկանանք, որ այսինքն Ռոբերտ Քոչարյանը ասում են եկավ ուզուրպացրեց, չգիտեմ, մեզ արեց, այսինքն Վազգեն Սարգսյանի ներկայությամբ, այս ՀՇ-ի ներկայությամբ, եկավ ինչ որ մեկը եկավ, հա, կապ չունի Ռոբերտ Քոչարյանը թե Պողոս Պողոսյան, եւ եկավ այս ամբողջ ժողովրդին, իշխանությունը, քաղաքական ռազմական էլիտան հավաքեց իր ձեռքը, այսպես բոլորին ճազմեց եւ Հայաստանին բան արեց, հա։ Չեմ ուզում շատ առնդարալ, անբարոյականություն կա։ Անբարոյականություն կա այս ամենի մեջ, Անժելա։ Սա լավ տեղ չի տանում։ Ես վստահ եմ, եթե չփոխեն դիր քորոշումները, եւս թույն ատելությունը չանեն հասարակությունից, մենք պատերազմող պետություն ենք։ Այսինքն անգամ այս հայտարարությունը դուք մտածում եք օգտագործում են, հա։ Դու չեք զգում, եթե նայեք իշխանական մամուլը, այս Լավրովի հայտարարությունը ամեն ինչ մի կողմ թողած, Անժելա։ Միակ վերլուծությունը գնում է տեսեք Լավրովը, որին ոչ եկավ եւ ներողություն եկավ Լավրով Հայաստան եւ ասաց, թե ով է Արցախին, ուրեմն դուրս թողել
ձեվա այդ բանակցային ուրեմն ձեվաչափից, որը այս պահին երկրորդական է, հանգամանքների բերումով է դասվել երկրորդականը, բայց միայն դա են վերցրել, փոխարակ կրկնում եմ այն լուրջ մեսիջներին անդրադառնալու։ Լուրջ, այսինքն մենք հիմա պարզ է դառնում, որ մենք սկսում ենք այն կետից, որ կետում, որ ավարտել են, հա, նախկին իշխանությունները, Արցախի հարցը, այն ինչի մասին, որ հայտարարում էր Նիկոլ Փաշինյանը, նոր կետից, նոր էջից, Արցախը բան, արդեն այդ ամեն ինչի իջիք է դարձել։ Կարող ենք այս հանդիպումից ու հայտարարությունից նման հետևություն անել։ Անժելա Արգելիս, կոպիտ կլինի, բայց կարծես թե եկավ ասելու, որ դուք ինչ ասեք, ուզում եք ասեք զրո կետից ենք սկսում, ուզում եք ասեք, չգիտեմ, ումետ ենք սկսում, մենք անում ենք այն, ինչ են ժամանակ արել ենք։ Եկավ դա ասեց Լավրովը, եկավ դա ասեց, երբ երկու անգամ ցիտեց Նիկոլ Փաշինյանի խոսքը, 3 րոպեին երկու անգամ ցիտում է, որ ուրեմն պետք է 3-ին ձեռը տու լինի, ինքնորոշման մասին գրեթե ոչինչ առանձին չի ասում։ Այո, ինքնորոշման, այո, չի ասում, եւ ինքը ասում է, եկեք ասում է, այդ ինչեր ես խոսում, մենք կան, մենք այն թեկեզանով թե առանց քեզ։ Բայց բարեկամաբար է շեշտելով, որ այն դուք չեք, նախկիններն են, հա, մեղավոր, այ այո, Արցախի կողմը, Արցախներ կողմը, դիվանագիտությունը դա արվեստ է։ Հատկապես որ մենք պատրաստվում ենք այստեղ բազաները կրկնապատկել, ինչի դեմ դուք տարիներ շարունակ խոսում էիք։ Անջելա ջան, մի անգամ կամ թե ինչ նպատակով հիմնականում եք այլ Լավրովը այստեղ, այդ դրան չհանրադարձանք։ Այս տարածքը ուզում են Ռուսաստանը, ուզում է, գուցե ճիշտ է անում, սխալ է անում, քննարկենք, վերածել մեկ անվտանգության գոտու, ինքը եկել է, այս խնդիրն է այսօր լուծում, ժամանակ չկա անդրադառնանք, ես կրկնում եմ, քաղաքական միտքը, հատկապես դիվանագիտական միտքը զրո է, չեմ պատկերացնում ինչ է կատարվում, նրանց մենակ պետք էր, որ ասեն, ա, Ռոբերտ Քոչարյանն է, ուրեմն դուրս մղել, որպեսզի դրան անդրադառնան, բայց թե շատ խոր արծով է ինքը եկել, Լավրովը հենց այնպես չէր գա այստեղ ասնի, այդ ամբողջ իր դելեգացիայով։ Եվ իմ տագնապը նա է, որ այս գործընթացների հետ չէ, դա հաջորդեց Շայգուի, հա, այցին վստահապես, այո, հաջորդեց, այո, եւ էլի ինչ որ այդ նախարարը, առողջապահության նախարարը նա է լուրջ գործով էր եկել այստեղ, գործընթացներ են ընթանում, որ դու քեզ հետ է կապված, քեզ են օգտագործում, դու բացարձակ տեղյակ չես, դու զուրկ ես իմունիտետից։ Մարտի 1-ի գործը էր ողջ համապատկերով, ի՞նչ կետից, որ կետից, որ կետն է հիմա հասը եւ ի՞նչ է դիտում, ի՞նչ է շահարկում կամ գուցե նպատակային, հա, բանը։ Ես պոստուլատներով պետք է խոսեմ։ Նախ, մարտի 1-ի գործը, երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ամբողջ գործը բացահայտված է եւ մարդասպան նշանակեց երկրորդ նախագահին, դրանից հետո երբ գախնալուսում շատ պարզ հասկանում է, լսվում է, որ շեֆ ասում է, որ պետք է փակենք նախագահին, այդ պահից իրավական դաշտից դուրս եկավ մարտի 1-ի գործը, բացարձակ քաղաքական գործ է, կապ չունի իրավաբանության մեջ, այս իրավական կարիկատուրան, որ այսօր դրել են դատարան են անվանում, դա կապ չունի, քաղաքական հարցը մարտի 1-ը դարձրել Նիկոլ Փաշինյանը, հանձնարարել է ռեպրեսիա, ակնհայտ է դառնում, որ Հայաստանում դատա իրավական համակարգը այս հարցը տանում է մի կետի կամ մի ուղղորդամ, ի՞նչ հետևաբար, ի՞նչ զարգացում եք տեսնում սա։ Ես ուղղակի չէ, արդեն սա իսկապես ծիծաղելի է, ինչ որ կատարվում է, բայց մա բանկա, Անժելա մի րոպե, ոչ մի բանի առաջ կանգ չեն առնում, ուրեմն աճուրդի վաճարք են հանվել սուկտերերի, ուրեմն էմոցիաները վաճարք են հանել, այսքան մեկ օգտագործում են նրանց, ես ցավով եմ դա ասում, նույնիսկ այն ժամանակ ես հիշում եմ, որ կարծեմ գոր, ուրեմն ազգանունը ոնց էր, Կլոյանի հայրը, երբ ասում եմ, մենք հակի հետ կապ էլ չունենք, մենք բարգավաճից էինք, գնացեինք իմ որդին զոհվեց, ժողովուրդը մոտ շատ ճիշտ արձի առաջանում, ես դեմ չեմ, որ 30 միլիոն դրամ են տալիս, իսկ այն մեր զոհվածներին, ժողովրդի մոտ սա բաց հարց է, թող պատասխանեն, այն որ ասում էր, ով որ դիրքերը ազնի, ես նրա մերը, դու նրան և նրա ընկերներին, որ զոհվեցին, որ հաղթանակ ապահովեցին այսօրվա համար, նրանց ինչ պետք է ասեք, սա ինչ սելեկտիվ ընտրողական կեցվածքի, պարզ չի, որ քաղաքական աշվի արդար է, պարզ պատանդ է այսօր Ռոբերտ Քոչարյանը, քաղաքական բանտարկյալեր չի, պատանդ է, որին որպես այդ պատանդին, այսպես իրավական ձևակերպումների մեջ տեղավորեն, Նիկոլ Փաշինյանը գերեվարում է ամբողջ իրավակ դատական, ուրեմն բանը, տարածությունը, գերեվարում է, որպես կարողանա պատանդի կարգավիճակույց հանել, ասել, որ սա տեսեք իրավական պրոցեսներ են տեղի ունենում, մենք լավտեղ չեն գնա, եւ ես ինչ որ կա, էլ ինչ որ հարցեր կան, չգիտեմ, չեմ ուզում էլ շատ անդրադառնալ, բանավանդ որ ասում եք ավարտվում է ժամանակը, շատ վատ հետևանք ենք մենք ունենալու, ես տագնապ եմ ընչեցնում,
այս քաղաքականությունը եթե օր առաջ չփոխվի եւ հասկանամ որ սա համքարություն չի, իմ քայլականների համքարությունը չի Հայաստանը կամ ազգային ժողովը, հասկանամ որ պետությունը, որը լուրջ աշխարհակահական հետաքրքրությունը ներկայացնում իրենից, որը իսկապես խաչմերուկ է այսօր այս տարածաշրջանում լուրջ խաղացողների համար, եթե իրենք չեն դիտակցում դա, մենք շատ թանկ ենք վճարելու եւ բոլորս, ոչ միայն ծևերը, սպիտակ ամբողջ պետությունը, որտեմ նույն նավի վրա ենք մենք գտնվում։ Լևոն Տեր-Պետրոսյան, Նիկոլ Փաշինյան։ Լևոն Տեր-Պետրոսյանը ասեմ ինչու։ Չնայած այսօր նույն դաշտում է աշխատում, Լևոն Տեր-Պետրոսյանի գաղափարական դաշտում է, բայց Լևոն Տեր-Պետրոսյանը գոնե ինտելեկտ ուներ, ուներ հստակ գաղափար, աշխարհայացք, հայեցակարգ, որից երբեք չհրաժարվեց։ Նիկոլ Փաշինյանը ոչինչ չունի դրանից։ Մենակ շահարկում է վիճակ եւ օգտվում է Տեր-Պետրոսյանի Ժիրայր Լիպարիցյան, Վարդան Օսկանյան։ Եթե անպայման պետք է ընտրել, ապա Վարդան Օսկանյան։ Ինչու? Որովհետև այսպես թե այնպես Վարդան Օսկանյանի ժամանակ, երբ Արցախի հարցը որոշակյուրին դիվանագիտական, այսպես դինամիկ զարգացումների մեջ ես տեսա, ես այդ ժամանակ դիվանագետ էի, շատ ուշադիր էի, թե ինչ է կատարում, ես կարող եմ ասել, որ այդ ժամանակ մեր դիվանագիտությունը համապատասխան կարողացավ բելուսնել դրանց։ Նալբանդյան, Մնացականյան։ Մնացականյանի մասին դեռ չեմ տեսել, որ նա արտգործնախարարի պոստում է, որովհետև այնինչ BBC-ում ուրեմն հայտարարեց, ես հասկացա, որ այդտեղ արտգործնախարար չկա, ընդամենը հրանգ է կատարում Նիկոլ Փաշինյանի։ Նալբանդյանի հետ աշխատել եմ, Նալբանդյանը պրոֆեսիոնալ էր, եթե անպայման պետք է ընտրենք երկուսից որևէ մեկին, Նալբանդյանը։ Ընտրության հարց չէ, ինչ ասոցիացիաներ են առաջ գալիս, եւ Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան։ Իհարկե Ռոբերտ Քոչարյան։ Առանց մեկնաբանության։ Դե արդեն հասկանալի է, որովհետև այնինչ, այսինքն Ռոբերտ Քոչարյանը, եւ եթե Լևոն Տեր-Պետրոսյանը ասում, միայն ինչ ուզում է լինի, միայն այն փաստը, որ մեր պետության ողնաշարը ջարդեց Լևոն Տեր-Պետրոսյանը 96 թվականի, դրանից առաջ 95 թվականի հանրաքվեայով եւ ազգային ժողովի ընտրությամբ եւ 96 թվականի նախադեպը չունեցող ուրեմն ընտրակերտ ծառայությամբ Լևոն Տեր-Պետրոսյանին ում անգլ կողքը դնեք, ես կընտրեմ երկրորդին, բացի Նիկոլ Փաշինյանից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Thank you.